Թող գնան, իհարկե հայկական կողմը պետք է գնա նաև ներկայացնեն, որ առանց Արցախի այլևս քննարկել որևէ հարց լուծման իմաստով անիմաստ է, մեխանիզմների մասին եւ այլ մնացած մասին կարող է խնդիր բարձրացվի, նույն չգիտեմ, Նախճեվանի սահմանի վրա կամ Տաուշի սահմանի վրա, ինչ մեխանիզմներ են ընդունելու, իսկ մնացածը արդեն պետք է բացատրեն այնտեղ, որ խնդիր կա Արցախը, ադրբեջանական սահմանին էլ դուք ուզում եք, որ կրիվ չլինի, կանչեք Արցախին ու Ադրբեջանի տոնստը, եթե դա իրենց պետք է, թող հայկական կողմը բարձրացնի։ Մի բան կա, որը միշտ սիրում եմ կրկնել ու ասելու եմ, դա Ջոն Քենեդի իր 1961 թվականի երթունակալության ելույթում իր ասած խոսքի մի խնդիրն է, որտեղ ասել է իր երկրի համար, բայց ես համարում եմ, դա նաև մեր դիրքորոշումը այդպես պետք է լինի։ Աստված այնպես անի, որ մենք երբևէ չվախենանք բանակցություններից, եւ այնպես չանի, որ մենք բանակցենք վախից։ Մա նրանից, որ մենք այսօր ունենք ապացուցված հզոր բանակ, որը ջարդը տվել է, որը պատրաստ է ամեն ինչ անելու, որ մենք պետք է գիտակցենք, որ մեր պատերազմը չի ավարտել, բայց պետք է չվախենանք, այդպես ասած, սենյակ մտնելուց եւ այնտեղ խոսալուց։ Արդյունքը որևէ մեկը չի կանխատեսելու, թե ինչ կլինի, բայց բոլորս գիտենք մի բան. առանց Արցախի որևէ հարցի քննարկում չի լինելու, այսօրվա դրությամբ ոնց որ թե բոլորն էլ ասացին, որ որևէ մեկը չի պատրաստում Արցախի հիմնախնդրի քննարկի կամ ինչ-որ բան անի։ Գնում են ինչ-որ գործընթացներ անեն, որը մի գուցե ապագայում, եթե կլինեն պայմանություններ, եթե չեն լինի խախտումներ, եթե Ադրբեջանը հանկարծ, չգիտեմ, կքննի կարտնանա ու կորոշի, որ այլևս ռազմական միջոցներով չի փորձելու հարցին լուծելու, մի գուցե ճանապարհ կհարթվի դեպի խաղաղ բանակցություններ։ Բայց չվախենանք այդ գործընթացից, եւ ինձ թվում է, եթե ճիշտ աշխատանքը կատարվի, ճիշտ թիմային մոտեցում ձևավորենք, ապա ունենք հնարավորություններ հասնելու, բայց երաշխիքը ամեն ինչի պատկերացնում է միայն հզոր բանակ ունենալու մեջ։ Ցանկացած պայի, երբ որ Ադրբեջանը կլինի դա, չգիտեմ, 50 տարի կլինի, 60 տարի կլինի, 99 տարի կլինի, 200 տարետով զգա, որ ինքը մի բանով ավել է, քան հայկական բանակը, ինքը նորից օգտագործելու է ռազմական միջոցներում։ Ես ինքս միշտ ասել եմ, որ չունեմ պատկերացում, որ մենք հիմնախնդրի լուծմանը կհանգենք առնվազն 3-4 սերունդ ընթացքում։ Ես եմ մեր ճշնամին, ես եմ մեր աշխարհագրությունը, սա է մեր խնդիրները, մենք պետք է պատրաստ ունենք մեր շահերը առաջ տանենք, դրանից չվախենանք։